Ինչ է ուզում կինը։ Վայ։ Երբ է երջանիկ։ Ես մի քանի անգամ ամուսնացել եմ, ու չեմ հասկանում։ Ֆրեյդից սկսած այս հարցի շուրջ հա տանջվում ենք, իսկապես։ Միլիոնավոր ցանկություններով կանայք տարբեր են, բայց մեկ ցանկությամբ կարծում եմ նման են իրար՝ մայրանալ ու առողջ բալիկ ունենալ։ Մեր հաջորդ մրցանակակիրը բազմաթիվ կանանց պարգևում է հենց այդ մեկ ցանկության իրագործման բերկրանքը։ Ուշադրություն դեպի էկրան։ Լույս ու ջերմություն, սեր ու երախտագիտություն, երջանկություն պարգևող բժիշկը Հրիփսիմե Գրիգորյան, IVF Life կլինիկայի գլխավոր բժիշկ, գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգ Հրիփսիմե Գրիգորյանը գործունեության արդեն 2 տասնյակից ավելի տարիների ընթացքում դարձել է փարոս այն ընտանիքների համար, որոնք երազում են լսել մանկան ճիչը, ամրանալ ու լիարժեքորեն վայելել կյանքը։ Հազարավոր մանուկների ծնունդի ավետիսը լսվել է բժշկուհու շուրթերից։ Գերազանցությամբ ավարտելով Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանը, Հրիփսիմե Գրիգորյանը բժշկական տարբեր հաստատություններում իր ուրույն դերն ունեցավ պտղաբերության ոլորտի կայացման և նոր մեթոդների ներդրման հարցում։ Առաջատար երկրներում ունեցած փորձն ու վերապատրաստումները նպաստեցին, որպեսզի բժշկուհին ուրույն դերակատարում ստանձնի պտղաբերության վերականգնման, կանանց առողջության պահպանման և նոր կյանքը լույս աշխարհ բերելու գործում։ Նրբանկատ, մեղմ և իր ժպիտով ուժ ու կորով հաղորդող բժշկուհին վաղուց արդեն հարազատացել է հազարավոր բուժառուներին, դարձել նրանց լույս պարգևող փարոս։ Բժշկուհին առանձնակի մեծ ջերմություն է ցուցաբերում հերոսածին մայրերին, օգնելով կրկին զգալ մայրանալու օրհնությունը։ Լինելով IVF Life կլինիկի առաջատար բժշկուհի, Հրիփսիմե Գրիգորյանն իր շուրջն է միավորում մայրերի, ովքեր հավատում են մայրանալու հնարավորությանը և վստահում կյանքի կարևորագույն փուլն անցնել իր հետ։ Եթե մայրությունը քո երազանքն է, ապա արի երազանքիդ հետևից։ Հրիփսիմե Գրիգորյան, բժիշկ, ով մայրության բերկրանք է պարգևում։ Առաջատար կին բժիշկ ռեպրոդուկտոլոգ անվանակարգում «Կոչումը կին ոսկե կոդ 2025» մրցանակը շնորհվում է բժիշկ գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգ Հրիփսիմե Գրիգորյանին։ Մրցանակը ստանում է գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգ Հրիփսիմե Գրիգորյանը։ Մրցանակը կհանձնի IVF Life բժշկական կենտրոնի հիմնադիր տնօրեն Դիանա Գիշչյանը։ Ողջունում եմ բոլորին, այս գեղեցիկ միջոցառման մասնակիցներին և մրցանակակիրներին։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել Վարկանիշ կազմակերպությանը այս հրաշալի գնահատականի և մեզ կանանց, մասնագետ կանանց գնահատելու համար և նման գեղեցիկ շատ կանացի մրցանակի արժանացնելու համար։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել Աստծուն, որ իմ ճանապարհին միշտ իմ կողքին է, ինձ ուղղորդում է և օգնում է օգնել կանանց մայրանալ։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել իմ սիրելի մայրիկին, ով ինձ համար կնոջ, ուժի, համբերության, հոգատարության և բժշկի առաջին օրինակն է եղել։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել իմ թիմին, IVF Life կլինիկայի թիմին, պրոֆեսիոնալ մասնագետների համակցություն, որը նաև հոգատար է և յուրաքանչյուր պացիենտին վերաբերվում է ոնց որ միակ պացիենտին տվյալ կենտրոնի, այսինքն այդ անհատական մոտեցմամբ մեր ամբողջ թիմը օգնում է, որպեսզի բուժառուն մայրանա։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև իմ բոլոր բուժառուներին, որոնց շնորհիվ, որոնց գնահատականի և վստահության շնորհիվ ես այսօր այստեղ եմ։ Այս մրցանակը նվիրում եմ բոլոր այն կանանց, ովքեր երազում են մայրանալ, քանի որ մեր աշխատանքը դա գործ չէ, մեր աշխատանքը դա առաքելություն է կանանց կյանքը իմաստավորելու և մայրության բերկրանք պարգևելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ, ուզում եմ, որ նման մրցանակները լինեն շարունակելի, իրոք արժանի եք։ Այսքան։ Շնորհակալություն։ Շնորհավորում ենք, համեցեք։